8 տարի առաջ իր հայրենիքում Իրանի իսլամական հանրապետության քաղաքացի Օմիդ Էսմայլզադեն դատապարտվել է մահապատժի, իսկ խոսքերով քաղաքական հայացքների համար։ Իրանում տարածված ձևա, որ քաղաքական գործիչների համար սխալ կամ սուտ գործ են սարքում իրենց վրա եւ անգամ մահապատժի են ենթարկում։ Այսօր Երևանում Իրանի իսլամական հանրապետության դեսպանության մոտ մի շարք այլ քաղաքացիների հետ Օմիդ Էսմայլզադեն պահանջում է Իրանում դադարեցնել մահապատժի կիրառումը։ Բողոքի ակցիանի պաշտպանություն 43-ամյալ Սակինե Աշտյանի է, որին Իրանի իշխանությունները դատապարտել են մահապատժի։ Եկել ենք հավաքվել Իրանի իսլամական հանրապետությանը ասելու, որ մարդու քարկոծումը եւ մահապատիժը ճիշտ չի։ Իսկ ինչով է պայմանավորված ակցիայի մասնակիցների սակավաթիվ լինելը։ Իրան-Հայաստան լավ հարաբերությունները, որ քաղաքական դիպլոմատիկ կա, պատճառելն է, որ մեծ քանակությամբ մեծ տոկոսով պարսիկները, որը բնակվում են Հայաստանում, չմասնակցեն նման ակցիաներին։ Իրանցի երիտասարդները խոստանում են, որ իրենց ակցիաները պարբերաբար են լինելու։ Սակինե Աշտյանինին մեղադրվում է ամուսնական անհավատարմության եւ ամուսնու սպանության կազմակերպման առնչություն ունենալու համար։ Սուսաննա Պողոսյան, Հովսեփ Հովսեփյան, Հայփֆ։